Որոշեց վերականգնիչ բողոքը բավարարել, դեկանել Հայաստանի Հանրապետության վարչական դատարանի 20/11/2015 թվականի վճիռը և այն կողքով։ Միշա Պետրոսյանը Հայաստան դեմ ՀՀ ֆինանսների նախարարության, իրավաճորդ ՀՀ կառավարության նորընտեր պետ եկամուտների կոմիտե, ՀՀ ֆինանսների նախարարությանը Միշա Պետրոսյանի անձնական օգտագործման գույքն առանց մաքսային վճարի վճարման Հայաստանի Հանրապետություն ներմուծել թույլատրելու պարտավորությունը բանջի մասին մերժել։ ՀՀ վարչական դատարանը դատական ծախսերի արձանը լուծված, իսկ Միշա Պետրոսյանից հոգուտ պետ եկամուտների կոմիտեի բռնական ձեռք 10,000 դրամ, որպես վերակնիչ գումար վճարված պետական տուրքի կողմից գումար։ Որոշում նույնականույժի մեջ է մտնում վերատրակման բայց մեկ ամիս հետո և նույն տետում կարող մանկակուրը Հայաստանի ուծան վճարվել դատարան։ Իստը այդ արդեն է կապված։ Այսօր ես որոշում ես չէի կասկածում, որ այսօր նույնպես կլնի նույն որոշումը, բայց պարզվեց, որ մի դադավոր որոշելա, որ վարչական դադարանը ճիշտա, մյուս դադավորը վերաքննիչ նույնպես վերաքննիչ դադարանի որոշելա, որ ոչինչ չի վարչական դադարանը։ Ինձ համար դա բոլորովին անհասկանալի է։ Պրինցիպե ես հասկանում եմ դա ինչ ա նշանակում։ Ինչ ա նշանակում։ Ինչ ա նշանակում։ Նշանակում է, որ դադավորը թույլատվել օրենքների խախտում։ Ես ունեմ փաստաթղթեր, որոնք ապացուցում են օրենքների կեղծումը ֆինանսների նախարարության կողմից, իսկ այսօր այդ կոմիտեն պետ եկամուտների կոպիտ կեղծով խախտում է և ժողովրդին թալանում է։ Նրանք ինձ ձերբակալել են մի տարի առաջ իմ գույքը ու տեղավորել են իրանց սկլադը։ Ես այդ գույքը չեմ ստանա մինչև եվրոպական դադարանի որոշումը։ Ինչ ուզում են անեն, ես կսպասեմ վճռաբեկ դադարանի որոշմանը և կգնամ Եվրոպա դաբիվացը եվրոպական դադարանի։ Ես նորից եմ կրկնում, ես ունեմ ապացույցներ, դակումենտալի, որ ֆինանսների նախարարությունը կեղծում է օրենքների իմաստը։ Կեղծելով օրենքների իմաստը թալանում է ժողովրդին։